Շնորհակալություն մեծարգո նախագահ, սիրելի քաղաքացիներ, մեր ընդդիմադիր պատգամավորները, իսկ ավելի կոնկրետ Քոչարյան Սարգսյան Զույգի քաղաքական հենարան հանդիսացող խմբակցությունները այսօր այստեղ չեն, նրանք բողոքի ցույցեր են անում, անունը դրած Արցախի փրկություն։ Մեր քաղաքացիները հոյակապ տեսնում են, թե ովքեր են նրանք և ինչ նպատակով են դա անում։ Ես հավատում եմ, որ կան մարդիկ, ովքեր մասնակցում են ցույցերին առանց որևէ ուղղորդման, և իրենք իրենց սահմանադրական իրավունքն են իրացնում, և այստեղ խնդիրներ իհարկե չկան։ Խնդիրները սկսվում են այն ժամանակ, երբ բովանդակության բացակայությունը համառորեն քողարկվում է չստացված գրագողությամբ։ Հիմա հերթով մանրամասնեմ։ Նախ բովանդակության բացակայություն։ Ինչ ենք լսում առավոտից երեկո։ Փրկենք Արցախը։ Ձեր Արցախը փրկելուն հավատացողներ դժվար լինեն, իսկ այն մարդիկ, ովքեր ապրել են Հայաստանում և Արցախում վերջին 20-30 տարիներին և ճաշակել են ճակերտների մեջ ձեր կառավարման բարիքները, կազմում են մեր բնակչության մեծամասնությունը։ Հենց այս մարդիկ են ձեզ ասել, մեղմ ասած, հեռացեք։ Ավելին, մեզ էլ ասել են եկեք, կառավարեք։ Պատերազմից հետո մենք իշխանությունը ետ ենք վերադարձրել ժողովրդին, և խնդրել, որպեսզի ժողովրդը կրկին որոշի, թե ով պիտի իրեն առաջնորդի և դեպի ուր։ Եվ ժողովուրդը որոշել է, որ մեր քաղաքական թիմը պիտի իրեն առաջնորդի դեպի խաղաղություն, դեպի զարգացում։ Եվ աշխարում որևէ մեկի մոտ կասկած չհարուցած ընտրությունների արդյունքներում ժողովուրդը ձեզ կրկին ասել է ոչ։ Ասում եք, փրկենք Արցախը և ոչ մի բառ այն մասին, թե ինչպես։ Դուք քանի 30 եք, երբ պատերազմի արհավիրքից հետո ուրանում եք ձեր ոչ մի թիզականությունը, մեզ դավաճան ասում հողերը վերադրացրած չլինելու, պատերազմը չկանխելու համար։ Հիմա եկել եք հարթակից, նորից դարձել եք ոչ միայն ոչ մի թիզական, այլև վերբալ սպարապետներ։ Հետ եք վերել Հադրութը Շուշին, ծնկիեք իջեցրել Ադրբեջանին, բայց Երևանի կենտրոնում հարթակից։ Եվ թերևս դրա լավագույն օրինակը, թե ինչպես պիտի փրկեք Արցախը, Գեղամ Մանուկյանի, Պետրոս Ղազարյանին տված հարցազրույցում պատասխաններ, հիմա հո դասախոսություն չեմ կարդալու ռազմաքաղաքական, կամ երբ պնդեց Պետրոս Ղազարյանը, որ պատասխանի, ասաց, դե մի անգամ հետ ենք բերել, էլի կբերենք։ Արձանագրենք, որ Արցախի կարգավորման հարցում դուք չունեք տեսլական, ունեք բաժակաճառ։ Հիմա գալով չստացված գրագողությանը, որոշել է կրկնել 18-ի ցույցերի բոլոր մեծ ու փոքր կայլերը, այսպես ասած, մարտավարությունը, տեխնոլոգիաները, բայց էլի թարս եք հասկացել։ Երբ եք տեսել ցույցի կազմակերպիչը, ոստիկան հայհոյի, ոստիկանին սպառնա, կամ համախոհներ ավելացնելու փորձերը ձախողելով, ասի ջհանդամ միանակ։ Այսինքն լաունչի զարթնում ջհանդամ զարթնի, կամ այսօր Մանուկյան Գեղամ Անոնով դաշնակ պատգամավորը ասում էր ուսանողներին, եթե չմիանաք, թքեք ձեր երեսներին։ Չեք մտածել, որ ձեր ասած գործողությունը մարդիկ վաղուց արել են և հասցեագրել են լրիվ ուրիշ ուղղությամբ։ Մի քանի օր առաջ հայտարարեցիք, որ Միացեք Հայեր Կարգախոսը ձեր շարժման արդյունքում ինքնաբուխ ծնվեց։ Մտքի հեղինակ Արթուր Վանեցյան։ Մի կարգախոս էլ կա. Հայաստանի փրկությունը կախված է մեկ մարդուց և այդ մեկ մարդը դու ես։ Բայց քանի դեռ ինքնաբուխ կերպով չեք օգտագործել սա, միշտ հիշեք, որ հենց դուք եք այն մարդը, ումից մարդիկ փրկվել են 4 տարի առաջ։ Իրենք իրենց փրկել են ձեզնից, որ այլևս երբեք չթալանեք, չբռնանաք, չկործանեք։ Շնորհակալություն։